Chapters, Mingezei, Tamona Yuri, Hamazan Ali, Vita Dumnezeu, Pedos, Lopez, Shabalex. Երկյանքի կոչվող փաստաթղթեր այլ միջազգային այնպիսի փաստաթղթեր, որոնք որոշակի բարդ ընթացակարգ պետք է անցնեն։ Ցավոք մինչ այդ այսպես չի եղել, ես սա արդեն կարծես թե դրական առաջխաղացում է, որ վերջապես պետք է մենք ընկալենք, որ անկախ նրանից համար այդ միջազգային պայմանագրերը որոշակի հատվածի հասարակության կողմից ընդունելի են թե ոչ, դրանք պետք է անցնեն հանրային բարդ ընթացակարգ։ Նաև շնորհակալություն ձեզերի մոտ նստեմ, հա։ Այս տեսանկյունից իհարկե կարևոր է նաև թե առաջիկայում կնքվելիք համաձայնագիրը, ճիշտ նկատվեց, որ կոնկրետ փաստաթուղթ չկա, սա էլ առանձին խնդիր է, թե ինչի չկա, և բնականաբար պետք է փորձենք տալ գնահատական այս համաձայնագիրը կամ կնքվելիք համաձայնագրի հիմնադրույթները, որոնց մասին այս կամ այն չափով հրապարակումներ կա, որքանով են համահունչ ստանդարտության և անկախության հռչակագրին։ Նախ ես մեծ հույսեր չեմ պայքայում, որ ընդհանրապես միջազգային պայմանագրերը կամ միջազգային կազմակերպությունները աշխարհակահաղաղական այս փուլում էական դերակատարում ունեն։ Ցավոք, մենք հակառակ պատկերն ենք տեսնում, միջազգային կազմակերպությունները չունեն նախկին հեղինակությունը, նախկինում են մի առանձնակ հեղինակություն չեն ունեցել, բայց հիմա առավել ևս իրենց բազմաստանդարտ գործնական արդյունքում միջազգային կազմակերպությունների հեղինակությունը գրեթե զրոյի հավասարեցվել։ Հիմա, երբ խոսում ենք միջազգային պայմանագրերի մասին, առաջինը ես կուզենայի անդրադառնալ այն խնդրին, թե ովքեր են նախաձեռնում, որպես կանոն շահառունային կողմներ, որը խնդիրներ ունի, հասկան ինքը ուժեղ կողմ է, և որոշակի քաղաքական ռազմական գործնական արդյունքում ինքը կրել է վնասներ, հետևաբար պետք է հանդես գա որպես շահառու։ Բայց մենք հիմա քննարկելու ենք ոչ թե շահառուի տարբերակը, որպեսզի չկա ընդհանրապես, այլ պետք է քննարկենք, ասենք Վաշինգտոնյան տարբերակ, չգիտեք որ իսկապես չկա, բայց խոսում են, որ կա Ռուսաստանյան տարբերակ, Արյունեցյան տարբերակ, կա նաև պաշտոնյան, որ ասում է, որևէ տարբերակություն չունի, ընդհանրապես ադրբեջանական կողմի առաջարկներ, որոնք որոշ վերապահումներով ընդունվել են։ Ես տեսեք, հայկական տարբերակի մասին մենք չենք խոսում, ստացվում է, որ Հայաստանը շահառու չի, իհարկե շահառու են էլ առաջին հերթին։ Եվ այս տեսանկյունից իհարկե բարդ է, երբ մենք դատողություններ ենք անում այլ տարբերակների շուրջ, և իհարկե ավելի շահեկան կլիներ, եթե մենք ունենենք սեփական տարբերակը, թե մենք ինչպես ենք պատկերացնում խնդրի լուծում, ինչպիսի խնդիրներ կան, մենք ինչն ենք ընդհանրապես խնդիր համարում, և որոնք են դրանց լուծման իրավաչափ եղանակները, ընդ այսօր չունենք։ Հիմա կարելի ասել, որ դե կան շահագրգիռ կողմեր, որոնք այս կամակերպ պատկերացնում են, որ խնդիրը կլուծվի իրենց օգտին միջազգային պայմանագրերով, և դա ևս կարծես թե ակնկալելի է։ Բայց երբ ուսումնասիրում ենք այդ դրույթները, տեսնում ենք, որ դարձյալ այստեղ խախտվել է շահառուի սուբյեկտայնությունը։ Մենք շատ լավ ծանոթ ենք, չէ՞, Բաքվի այդ հինգ այսպես կոչված հիմնադրույթների, որոնցից մեկն հետևյալն է, ինքը ակնկալում է, որ կողմերը զերծ մնան ազգային անվտանգության սպառնալիքներից։ Ստացվում է, որ ինքը շատ շահագրգռված է դրանում, ինքը խնդիրներ է տեսնում Հայաստանի կողմից, ինքն հանդես է եկել նախաձեռնության։ Եվ երբ ասում է, որ ժամանակ, այդ արարում է, որ Հայաստանը բավարար չափով չի արձագանքում, չի ընդունում, չի վավերացրել իմ այս ակնկալիքը, ընդամենը խնդրանքը, և ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք, որ իրենց խորհրդարանի նախագահը դիտողությունները անում, թե մենք ձեզ առաջարկություններ ենք ներկայացրել, դուք այդպես էլ չեք ընդունում, թե պետք հայտարարել, որ ստեղծան այդ առաջարկությունը ընդունվել է։ Հիմա կարելի ասել, որ սկզբունքորեն վատ առաջարկություն չի, մենք ընդունենք, բայց ես էլ խնդիրն այն, որ այդ առաջարկության հեղինակը պետք է լիներ Հայաստանը։ Մենք ենք դրա շահառուն, Ադրբեջանը անվտանգության սպառնալիքի խնդիր չունի, առաջինը ինքն է սպառնում և շարունակելու է սպառնալ, բայց ինչի է ինքը հանդես գալիս, սա ևս իր բացատրությունը ունի, որովհետև բոլոր, և ասենք 44-օրյա պատերազմը, և սեպտեմբերյան պատերազմը, և ընդհանրապես բոլոր ռազմական գործողությունները, այդ ուներ 44-օրյա պատերազմի ընթացքում, դուք իմացաք, որ Ռուսաստանի և այլ պետությունների միջնորդությամբ հիմնականում Ռուսաստանի հրադադար կնքվեց, բայց Ադրբեջանը ամենակամ հայտարարում է, որ հրադադարը խախտում է հայկական կողմը, հետևաբար իրենք շահառու են, իրենք ամեն անգամ ստիպված են լինում պաշտպանել իրենց տարածք, իրենց պետությունը, և ըստ այդ ու մեր հասել է խնդիրը նրա, որ իրենք բարձրացնում են այս ակցիան։
Հայաստանը ձգձգում է կարծես, թե Հայաստանը չշարունակում է իր ագրեսորական կեցվածքը եւ պատահական չի, որ մենք արդեն լսում ենք նաեւ հայտարարություններ հայրենակիցներից, ըստ որի իբրև թե տարիներ շարունակ մենք եղել ենք ագրեսոր, հիմա էլ ինչ որ միտեղ իրենք են հանդես բերում որոշակի ագրեսոր կեցված. Հայաստանը երբեք չի եղել ագրեսոր. Սա պետք է մենք հասկանանք, եթե տարբեր գնահատականներ կարող են տրվել, բայց այն ինչ որ Հայաստանն արել է տարիների ընթացքում, ընդամենը առնվազն, եթե նույնիսկ որոշ վերապահումներ ներկայացնեն, ունեցել անվտանգության գոտի. Իսկ անվտանգության գոտի հենց հիմա իրենք են ստեղծում, իսկ Թուրքիան զբաղված է դրանով իր ողջ պատմության ընթացքում. Երբեք Թուրքիան չի ասում, որ ես իրականացնեմ ագրեսոր գործնություն, ընդամենը ասում ես ունենում եմ խաղաղության գոտիներ, անվտանգության գոտիներ, որովհետև սպառնում են ինձ տարբեր պետություններ, ադիգիշներ եւ այլ եւ այլ. Դա վերաբերում է եւ Կիպրոսին, դա վերաբերում է եւ Սիրիային եւ Իրաքին. Երբեք Թուրքիան չի ասում, ես ինչ որ խախտում եմ միջազգային իրանքի նորմերը եւ այլ. Բացարձակապես. Հիմա հնարավորնակ դրան, թե ես ինչու եմ այս ամենը ներկայացնում եւ ինչ կապ ունի սա համագործակցության եւ ընդհանրապես անկախության մասին հռչակագրի հետ. Տեսեք, երկու մոտեցում կա, մի մոտեցման համաձայն, իբրև թե այս ամենը ամրագրված է Սահմանադրության նախաբանում, հետևաբար իրավական արժեք նշանակություն չունի, մենք ինչ ենք ամեն անգամ Սահմանադրականության հարց բարձրացնում, որտեղ թե Արցախի ազգային ինքնորոշման իրավունքը, եւ թե ընդունենք Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, դրանք նախաբանի դրույթներ են, հետևաբար քանի որ նախաբաններ չի բովանդակում նորմատիվային բնույթի նորմեր, դրույթեր, մենք կարող ենք ընդհանրապես չբարձրացնել Սահմանադրականության հարցը։ Ես հիմա կարող եմ դառնալ դրան, դա բավականին պրինցիպի մտածում եմ։ Եվ կա մի կողմը, հիմնականում գիտեք, դուք ժամանակակից ժամանակ լսում եք Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների ելույթները, որոնք ասում են, ընդհանրապես պետք է Սահմանադրությունը Հայաստանը վերանայի, փոխի, ասեն իրենք քույրերը չեն դնում մեկնաբանությունների վրա, այլ ավելի մեծ ակնկալիք ունեն, որ ֆունդամենտալ կերպով փոխվի ամեն ինչը եւ ոչ թե մեկնաբանությունների հարթության խնդիրը լուծվի։ Հիմա իսկապես առադառնանք Սահմանադրականության խնդրին։ Այստեղ արդեն խոսվեց ազգային ինքնորոշման իրավունքը Արցախի, հակադրվում է դա երբեմն ցավոք նաեւ մեր առանձին պաշտոնյաների կոմիտեի տարածքային ամբողջականությանը, ինչը որևէ թալուր եզրեր չունի միջազգային իրավունքի տարական անկան նորմերի հետ, եւ ասում են, որ տեսեք, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 13-րդ հոդվածի համաձայն նախաբանը, նորմատիվ իրավական ակտի նախաբանը չունի որևէ նորմատիվ դրույթներ ամրագրելու հնարավորություն, այդտեղ ընդհանրապես ամրագրվում են քիչ հետո կասեն թե ինչ։ Լավ, ընդունենք նորմատիվ մի բան ընդունենք, որտեղ բացարձակապես ընդացիկ օրենքով Սահմանադրության նորմերի արժեքը չի կարող որոշվել, բայց ընդունենք մի բան, որ այդպես է։ Նույն իրավական նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 41-րդ հոդվածի համաձայն նախաբանում բացահայտում է տվյալ նորմատիվ իրավական ակտի նպատակը։ Սա շատ կարևոր վերապահում է։ Հիմա նորից վերադառնանք 13-րդ հոդված, որտեղ ամրագրված է, որ հենց նախաբանն է ամրագրում նորմատիվ իրավական ակտի նպատակը։ Այսինքն, եթե մենք մեր նպատակը արդեն բացահայտում ենք նախաբանի միջոցով, իսկ նախաբանում ամրագրված է, որ պետք է ղեկավարվել անկախության մասին հռչակագրի հիմնարար սկզբունքներով եւ համազգային նպատակներով, առնվազն եւ թվարկված է նաեւ, որ պետք է լինի համազգային համերաշխություն, ինչը մենք ցավոք մի տևական ժամանակով մոռացել ենք, ապա պետք է հասկանալ, որ նպատակը յուրաքանչյուր Սահմանադրի իրավական նորմի մեկնաբանության համար լինելու է կանխորոշով։ Նաեւ ասած, մենք նախաբանի չենք կարող համարել, որ չի կարող իրավական հիմք հանդիսանալ բոլոր այն միջազգային պայմանավորվածությունների համաձայնագրերի համար, որտեղ խոսք չի գնում ընդունենք ազգային ինքնորոշման մասին, մենք չենք ստանձնում նման պարտավորություն, կամ ասենք Հայոց ցեղասպանության մասին, որում արդեն գիտեք շրջադարձված է Թուրքիան։ Իմիջիալուց ես Թուրքիա եւ Ադրբեջանի միջև առանձնակի տարբերություն չեմ դնում, որտեղ հենց միայն 21 թվականի հունիսի 15-ին Շուշի հռչակագիրը խոսեց այն մասին, որ իրենք ունեն ընդհանուր, եթե անգամ իրենք փակցնեն մերժեն, երկեն ներնեն ուրենք իրենք ունեն ընդհանուր նպատակներ։ Եվ այդ արկին այն է, որ այդ հռչակագրում որևէ պարտավորություն իրենք չեն ստանձնում։ Իրենք ընդհակառակը գտնեն, որ Հայաստանն է ստանձնել այդ հռչակագրով որոշակի պարտավորություններ։ Պատմության մեջ կարծես թե երկրորդ օրինակը ունեցող միջազգային պայմանագիրը, երբ երկու պետություններ հավաքվում են, որոշում են, որ թե երրորդ պետությունը իրենց հանդեպ ինչպիսի պարտավորություններ պետք է ստանձնի։ Մեկ այլ ասպեկտով ես նայում եմ,
ժամանակը սոնցով է դրդույլ է տալիս, մեկալ ասպեկտով անադարան դարձյալ սամադրականությանը, նախաբանի իրավական նշանակությանը։ Ես հիշում եմ, որ երբ քննարկվում էր հայ-թուրքական արձանագրությունները սամարական դատարանում, սամարական դատարանը որոշում կայացրեց, գտավ, որ դրանք համապատասխանում են սամարադրությանը, բոլորը գոչեցին ամոթ սամարական դատարանի, դժգոհ մնացին, բայց քչերը ուսումնասիրեցին սամարական դատարանի 2010 թվականի հունվարի 12-ի որոշումը, որի 5-րդ կետով հստակ ամրագրված էր, որ թեպետ համապատասխանում են սամարադրականությանը, բայց որևէ նորմ չի կարող մեկնաբանվել նախաբանին հակասելու ենթատեքստով և հատկապես անկախության հռչակագրին մասին 5-րդ կետին հակասելու ենթատեքստով, այսինքն հստակ ամրագրվեց սամարական դատանի որոշման, իդեպ միակ պետական մարմինն է, որ կարող է մեկնաբանել սամարադրությունը, որ նախաբանը և անկախության հռչակագիրը, հատկապես 11-րդ կետը, 11-րդ կետը գիտեք վերաբերում է Հայոց ցեղասպանության ճանաչմանը, միջազգային ճանաչմանը սատարելուն, ցանկացած դեպքում դու կարող ես համաձայնագրել մեկնաբանել, կիրառել, այդում նաև օրենքներ ընդունել, իրավիճակ իրար պրակտիկայում հաշվի առնել, բայց միևնույնը պետք է հիմք ընդունեք, որ սամարական դատարանը դրել է որոշակի իրավական, ամրագրել է որոշակի իրավական դիրքորոշումներ, որոնցից դուրս գալ դուք չէիք կարող։ Իհարկե հիմա շատ հաճախ խոսում են, որ սամարական դատան իրավունք ունի վերանայելու իր դիրքորոշումը, կարող է վերանայել, բայց սամարադրությունը բոլոր դեպքերում մեկնաբանվել է, և եթե դուք ուզում եք վերանայել, պետք է կարողանաք լրջագույն փաստարկներ բերել, և միայն դրանով չի սահմանափակվում, և պատահական չի չէ, որ ինքնավարական դատանի որոշումից հետո Թուրքիան անմիջապես ինքը կասեցրեց բոլոր տեսակի գործողությունները հայ-թուրքական արձանագրությունների վավերացման, իրենք են սա նախաձեռնել, պատմական փաստեր են սրան, և չպետք է մենք փորձենք ինչ-որ տեղ աղավաղել։ Եվ վերջապես, միգուցե այս փուլում մենք Հայոց ցեղասպանության երևի խնդիրը սուրճի դրված, բայց կդրվի վաղ թե ուշ, և արդեն խնդիրը դրան է հասել, վերջին հաշվում մենք չէ, կամ Թուրքիան չէ, որ պետք է որոշի Հայոց ցեղերը եղել է, թե ոչ։ Թուրքական դատական ակցիաները 19-21 թվականների մոտ 70-ից ավել դատավճիռներ կան, որոնցով արդեն հավաստվել է այդ փաստը, չի եղել ընդամենը ցեղասպանության եզրույթը, բայց ըստ էության բովանդակային կտրվածքով այդ փաստերը արդեն արձանագրվել են դատական ակցիաներով, հազարավոր մարդիկ են դատապարտվել և նաև ՄԱԱՊԺ-ի են դատապարտվել, ընդորում Թալյատը ևս ՄԱԱՊԺ-ի է դատապարտվել, ընդպես որ Թալյատը սպանվել է ՄԱԱՊԺ-ի դատապարտվելուց հետո, և հիմա դատական ակցիաները, եթե արդեն ամրագրել են թուրքական դատական ակցիաները, որ էթնիկական զտման նպատակով զանգվածային ոչնչացումներ են տեղի ունեցել, սա Էրդողանի կամ իր ուրիշի խնդիրը չի, երբ հայտարարում է, որ մենք չենք ընդունում, դուք չեք ընդունում ձեր դատական ակտերը, ձեր սեփական երկրի դատական ակտերը։ Եվ բնականաբար դուք նկատեցիք, որ այդ արձանագրություններում ավելի շատ խոսքեր գնում պատմաբանների մասնակցության հաշտեցման, այսպես կոչված հանձնաժողովներ ձևավորելուն, իբրև թե արխիվները իրենց համար բաց են, Շուշի հրճակագրում անգամ ամրագրվեց, որ մենք արդեն տվել ենք հնարավորություն արխիվներին ծանոթանալու, հայկական կողմը հրաժարվեց, այդ շանսից չօգտվեց, իրականում արխիվներում ոչինչ չկա, որտեղ իրենք արդեն պաշտոնապես հայտարարել են, որ դատական ակտերի վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի պահպանվել, բայց այդ փաստաթուղթերը հրապարակվեցին Վատիկանի կողմից հրատարակված նյութերում, այսքան այդպես չի, որ ընդհանրապես չկան, չկան իրենց արխիվներում և բնականաբար չէին էլ լինի։ Հիմա մի հարցը դրմանել ես անդրադառնալ սամարադրականության տեսանկյունից, ցանկացած, հենց իմ խոսքի սկզբում էլ երբ ես խոսում եմ, թե ինչ դրույթներ պետք է առաջադրվեն ԵՊՀ-ում կողմից, որտեղ միջազգային համայնությունը իսկապես ունեն այն տպավորությունը, որ կա տուժածքով հանձինս Ադրբեջանի, որ ամեն անգամ ձգտում է խաղաղության, ամեն անգամ ձգտում է, որ իր նկատմամբ միջազգային անդամության նկատմամբ սպառնալիքներ չլինեն, կետեր են ներկայացնում, և այդ կետերը կարծես թե դեռևս բավարարում չեն ստանում։ Իրականում մեր սամարադրության ոչ միայն նախաբան, այլև բազում այլ դրույթներ, ես ուղղակի ժամանակի սովորության պատճառով դրանց չեմ անդրադառնա, ևս կարևորագույն հիմնադրույթներ են, որ այս տեսակետի կետերը, հիմնադրույթները և այլն երբեք կյանքի չկոչվեն, չվավերացվեն։ 13-րդ հոդվածը սամարադրության ամրագրում է, որ արտաքին քաղաքականությունը պետք է իրականացվի փող շահավետության սկզբունքով։ Դե հիմա ես բացատրեմ, եթե դուք անտեսում եք և ազգային, չգիտեմ, ԵՀ-ն եք անտեսում, անտեսում եք Արցախի ազգային ինքնորոշման իրավունքը ընդհանրապես,
Եդեպում ինչ փոխշարունակության մասն է խոսքը, եւ դուք ընդհանրապես խոսում եք այն ճանապարհների մասին, որոնք միացնեն Ադրբեջանը Նախիջևանին։ Նախիջևանը ի դեպ բլոկադայի մեջ չէ, Նախիջևանը Թուրքիայի հետ կապվում, բլոկադայի մեջ Արցախը։ Եվ այս տեսանկյունից նաեւ պետք է ասենք, որ ընդհանրապես երբ խոսում ենք փոխշարունակության մասին, ես հաճախ կարող եմ ասել, բայց լավ կարող է Հայաստանը ստանձնել մեկ այլ պետությունում ազգային, ասենք, պետականության ցկտող հատվածի ազգային ինքնորոշման իրավունքը։ Ամբողջ խնդիրն այն է, որ եթե ձեզանից ակնկալում են զիջումներ, թեկուզ եւ փոխշարունակ մի բան վերցնեն, բնականաբար դուք չէ, որ որոշում եք ազգային ինքնորոշման իրավունքը, բայց դուք կարող եք հարց բարձրացնել, որ երաշխավորվի այդ իրավունքի իրացումը։ Հրաժարվել չեք կարող, չեք կարող ասել, որ մենք նշաձով ենք, ինչ ես կամ բարձրացնում ենք, մենք ընդհանրապես չենք կարող այդ հարցը քննարկել, դուք հրաժարվել չեք կարող, որովհետեւ միևնույն է, իրավունքը ձեզ չի վերապահված, վերապահված է Արցախի ժողովրդին, հենց իրենք էլ իրականացնեն իրենց ազգային ինքնորոշման իրավունքը, չնայելով թե դուք ինչ եք պայմանավորվել։ Որովհետեւ եթե դուք գտնեք, որ չունեք այդ հնարավորությունը գոնե երաշխավորել, դա չի նշանակում, որ կարող եք նաև արգելել։ Ըստ դեպքում նույնպես խնդիր առաջանում, դուք ինչպես եք արգելում, ինչպես եք միջամտում մեկ այլ պետության տարածքում պետական կազմավորման ձգտող ժողովրդի իրավունքը, որովե իրավունք չունեք։ Դատողություններ անել, թե ինչպես դա կարող է իրականացվել, իրենք հետ կորոշեն։ Ցանկալի կլիներ, իհարկե, որ մենք երաշխավորենք այդ իրավունքը, բայց եթե մենք չենք կարող դա երաշխավորել, գտնում ենք, որ չենք կարող, հետևաբար պետք է ասել, որ նաև չենք այդ կարող մյուս խնդիրը բարձրացնել։ Հա, ես շատ համառոտ փորձեմ արդեն մտքերս ամփոփել։ Բնականաբար ես չեմ ուզում անհրադառնալ այն հիմնադրույթները, որոնք այսօր շրջանառության մեջ են դրել, ես նաև խոսեցի մի շարք հիմնադրույթների մասին, որոնք մենք իմ խորին համոզված պետք է առաջադրենք, եւ երբեք չմոռանանք ռազմագերիների հարցը։ Եվ ռազմագերիների հարցը եւ պետք է բարձրացնենք իմ խորին համոզման նաեւ խաղաղապահ զորքերի տեղակայությունը պարտադիր դարձնելու խնդիրը։ Այստեղ խնդիրը միայն ռուսաստանը չէ, կարող է ցանկացած նույնիսկ իմ խորին համոզման դինել խաղաղապահ զորքերի, եթե հնարավոր է, չգիտեմ։ Բայց եթե մենք ասենք շուտով դա կավարտվի եւ երեք կողմերը պետք է համաձայն լինեն, ուրեմն մենք պետք է ասենք մենք չենք համաձայնում որևէ կետի, քանի դուք չեք համաձայնել։ Որտեղ միակ կողմանի զիջումներ, եթե դուք ենթադրում եք, դա կարող է տեղի ունենալ միայն փոխշարունակության սկզբունքով։